Դերասանուհի Շողոր Թովմասյանն Instagram իրեջում լուսանկար էր ապարակել, որտեղ երևում է նրա կլորացած փորիկը։ Հետևորդների շատերի մոտ տպավորություն է ստեղծվել, որ վերջինս հղի է, սակայն Շողերը ոչ մի կերպ չի մեկնաբանել լուսանկարը։ Հիշեցնենք, որ վերջերս Գրիշ Աղախանյանը իր հարցազրույցներից մեկում, խոսելով իրենց բաժանության մասին, ասել է. «Բարդ էտապներ ունեցել ենք, սակայն ամուսնալուծված չենք, ներկայումս նորմալ հարաբերություններ ունենք»։ Ըստ Գրիշայի, ինչպես բոլոր զույգերը, իրենք էլ են վիճում։ Շոմենը նշել է, որ խնդիրները ծագում են նաև իրենց 23 տարվա տարիքային տարբերությունից։ Գրիշայի խոսքով ամեն դեպքում տարիքն իրենն ասում է, ինքը շատ դեպքերում ցանկանում է տանը մնալ, իսկ Շողերը դեռ երիտասարդ է։ Ըստ Գրիշայի, գնալով ավելի շատ խնդիրներ կարող են առաջանալ հենց տարիքային տարբերության պատճառով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։